Ողջույն բոլորին, եկեք միասին պատրաստենք տորթ էկլեր։ Սկսենք կրեմից։ 4 գդալ ալյուրի վրա ավելացնում ենք 400 մլ կաթ, 300 գրամ շաքարավազ, 200 գրամ կարագ։ Խառնում ենք այնքան, որպեսզի ստանանք առանց գնդիկների զանգված։ Դնում ենք սառնարան, որպեսզի սառի։ Պատրաստենք մեր խմորը։ 500 մլ ջրին ավելացնում ենք 1 պտղունց աղ, 250 մլ ձիթայուղ, թողնում եռա։ 10-ին կոտրում ենք։ Եռացող ջրի վրա ավելացնում ենք գդալ-գդալ մեր ալյուրը, խառնում այնքան, որպեսզի ստանանք առանց գնդիկների զանգված։ Հարելով մեր ձուն, մեր խյուսը գդալ-գդալ ավելացնում ենք տաք վիճակում ձվի վրա։ Փոքրիկ գնդիկներ ենք անում և դնում ենք 180 աստիճան միացված ջեռոցում։ Սկսում ենք շերտ-շերտ հավաքել մեր տորթը։ Դնում ենք խմորները, ավելացնում կրեմը, դնում ենք խմորներ, ավելացնում կրեմ։ Մի քիչ ավելացրել եմ խտացրած կաթ։ Շարունակում ենք հավաքել մեր տորթը։ Վերջում կարող եք զարդարել ինչպես ուզում եք։ Ես զարդարել եմ ելակով և ոսկեգույն թիթեղներով։ Դե ինչ, բարի ախորժակ, հետևեք ինձ ծանոթանալու համար նոր բաղադրատոմսերի։